Արցախի Հանրապետությունից դեպի Հայաստանի Հանրապետություն եւ հակառակ ուղղությամբ երթևեկությունն արդեն իրականացվում է այլընտրանքային երթուղով շրջանցելով Բերձոր քաղաքը։ Ստեփանակերտ Գորիս նոր երթուղին, որը սկսվում է Շուշիի շրջանի Բերդաձորի ենթաշրջանի Խաչմերուկից, օգոստոսի 30-ին ժամը 20:00-ից շահագործվում է։ Ճանապարհի երկայնքով տեղակայվել են ռուս խաղաղապահները։ Այստեղ ուժեղացված ծառայություն են իրականացնում նաեւ ներքին գործերի նախարարության, ոստիկանության, ճանապարհային ոստիկանները եւ արտակարգ իրավիճակների պետական ծառայության փրկարարները, հսկելով քաղաքացիների անվտանգ ելումուտը։